Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, տեղեկացնենք, որ այսօր ժամը 18:00-ին Նարեկացու անվան արվեստի միությունում տեղի կունենա կամերային երաժշտության համերգ։ Միջոցառման մասնակիցները Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի ուսանողներն են, որոնցից մեկը մեցո սոպրանո դաշնակահարուհի Անաստասիա Աստրիխը այս պահին մեր տաղավարում է և միասին բացահայտելու ենք միջոցառման բնույթը։ Բարի լույս, Անաստասիա։ Բարի լույս ձեզ։ Անաստասիա, միջոցառումն ունի արդյոք նախապես մտածված թեմատիկա։ Գիտեք ինչ, մենք, այո, ուղղակի մենք համախմբեցինք երեք գործ, երկուսը կլասիցիզմը, կլասիցիզմի ներկայացուցիչներն են, վիենական, Մոցարտը և Հայդնը, և իրենց միանում է Հովունցի տրիոն, որը կառուցված է նույն ձևով, փաստորեն, ֆորման կարելի է ասել, իհարկե ֆորման էլ է ձևափոխված, բայց այդ սիստեման գալիս է հենց վիենական կլասիցիզմից, որովհետև դա կամերային երաժշտություն է, որը շատ կարևոր էր Հայդնի հենց Հայդնի ստեղծագործության մեջ, նա գրում էր հիմնականում հենց փոքր արկեստների և կամերային անսամբլերի համար, դա նշանակում է ջութակ, վիոլոնչել, ալտ և ասենք կլավիսի, այդ ժամանակ դաշնամուրը մեր իմացած իմաստով դեր գոյություն չուներ, ուզում եմ կներեք իմ հայրենի համար, ընդհանրապես բայց տարբեր ձևափոխումների, վարիացիաների ներքո էլի պահպանվում է մինչև այսօր այն ժամանակ Հայդնի կողմից հորինված կամ ելույթ ունեցած, որտև այդի յևլենի այնի սամի վազնիկայութ, այսինքն դա ասենց պրոցեսը, կոմպոզիտորը հանճարը նա ստեղծագործում է, բայց նա ստեղծագործում է կոնկրետ ժամանակում և տեղում, այսինքն վլիանի նա նիվո դրուգի տոժ, վրեմինի միստ, դուխը վրեմինի։ Եվ Հովունցի տրիոյի մեջ մենք փաստորեն տեսնում ենք նույն ֆորման, արագ, դանդաղ և արագ մասը։ Իդեպ ասեմ, ես նվագում եմ հենց Հովունց, դա որպես դաշնակահար, և մեկը կատարենք այս համերգի ժամանակ, երկրորդ և երրորդ մասը։ Շատ հետաքրքիր երաժշտություն է, նախ ասեմ դրանք իհարկե շեդևրը, կհնչի իդեպ ասաց Հայդնի Ցեդուր տրիոն, դոմաժոր տրիոն և Մոցարտի լյամաժոր սանատան։ Սանատը նշանակում է, որ արդեն երկու հոգին մասնակց, երկու ինստրումենտ, դաշնամուրը և ջութակը, և Հովունցի տրիոն։ Ինստրում է հետաքրքիր կլինի, երկար, շատ երկար համերգ չի, մենք գիտակցում ենք, որ այդպիսի երաժշտությունը ոչ շատ մատչելի է, և օրինակ ես միշտ աշխատում եմ նաև որպես երգչուհի, ծրագիրը կազմել այնպես, որ դա չթվա ակադեմիկ, որովհետև այս երաժշտությունը երաժշտություն է, և ոչ թե ակադեմիկ երաժշտություն, և դա կենթանի երաժշտություն է, դա կենթանի ալիքներ են, իդեպ շատ հետաքրքիր մոմենտ է, երբ որ դու գտնվում ես համերգում, դու երաժշտությունը զգում ես և ընդունում ես շատ տարբեր ձևով, ուրիշ ձևով, քան թե ձայնագրության մեջ։ Դուք երեք կոմպոզիտորներին միաձուլել եք, թե ամեն մեկին առանձին-առանձին ժամանակ է տրամադրվելու և առանձնապես եք ներկայացնելու։ Իհարկե, այ հենց երկրորդ տարբերակը։ Առանձին-առանձին եք ներկայացնելու։ Սկզբից կհնչի Մոցարտը, հետո Հայդնը, իսկ վերջում Հովունցը։ Իրենց մեջ որպես ընդհանուր թել կարելի ասել, որն եք դուք գտել, որ հենց երեք կոմպոզիտորներին եք ընտրել։ Ընդհանրությունը իրենց երեքի։ Դե ես արդեն ասեցի, դա ֆորման է և ժանրը, ֆորման և ժանրը, սոնատային ֆորման է փաստորեն, դե իհարկե ես դա շատ ձգում եմ, երբ ասում եմ Հովունցնել եմ ընդգրկում, բայց հիմնականում կլինի սոնատնը ֆորմա, այդ եթե որև է մեկը հետաքրքրվում է հաճախորդներից համերգի, կարող է նայել ինտերնետում, ամեն ինչ կա, կազմվածքը և նշանակությունը, դա ռացիոնալ երաժշտություն էր,
Եվ երաժշտությունը դարավ վիենական կլասիցիզմի ներքո, դարավ աբստրակտ։ Մեր եվրոպական ցիվիլիզացիայի մեջ դա եղել էր առաջի անգամ, այդպիսի մեծ հեղափոխություն էր կատարվել, որը և ռևոլյուցիա էր, և էվոլյուցիա, ինչպես ասած, ցայտգայստը, ժամանակի այդ դուխը արդեն պատրաստ էր ընդունելու ոչ մի պրիկլադնում մուզիկու, որտև դրանից առաջ բարոկոյում երաժշտությունը ծառայել է որևէ կոնկրետ ինչ-որ սիտուացիային, դրանք եղել են պարեր, դրանք կամ դա եղել է, ասենք, իհարկե այդ ամբողջ գլոբալ եկեղեցական ստեղծագործությունները, որոնք մենք ճանաչում ենք, օրինակ Բախի ստեղծագործություններից, կանտատներ, արատորյաներ։ Այս երկու պրիկլադնոյ ուղղակի ես այրեն թերմինը չգիտեմ, դա նշանակում է գործածական, ոչ թե աբստրակտ, այլ ինչ-որ մի դերին դեր խաղաց, ինչ-որ մի սլուժիչ է ցել, նպատակին ծառայելու։ Իսկ վիենական կլասիցիզմում այն դառնում է աբստրակտ։ Եվ իհարկե Հովունցը որպես մեր ժամանակակից կոմպոզիտոր, նա արդեն ները վերցրել է իր ստեղծագործության մեջ շատ ավելի շատ շերտեր, բայց ասնովը, հենց այդ բազիսը, բազան, դա վիենական կլասիցիզմի ֆորման է և ժանրը, այդ դա է ոտ ընդհանուրը։ Հիմա կանգ ձեզ, դուք ծնվել եք Հայաստանում, սովորել եք Գերմանիայում, ապրել եք, ապրում եք Ֆրանսիայում, ձեր մասին կպատմեք։ Ես ծնվել եմ Սանկտ Պետերբուրգում, Ռուսաստանում։ Այո, և ընդհանրապես իմ մասին կարող եմ ասել, որ ես խճճված եմ տարբեր կուլտուրաներով, այսինքն ես շատ դեռևս շատ եմ սիրում, և ես պատկանում եմ ռուսական կուլտուրային նաև։ Հայաստանը ինձ համար այն պլաշատկան էր, որը ինձ սունեց, այսպես ասաց, ես այստեղ մեծացա, կրթությունը ստացա, լեզուն էր համալսարանի ռոմանո-գերմանական բաժինը և կոնսերվատորիան որպես վոկալիստ, դրանց հետո ես մեկնեցի Գերմանիա, այդտեղ համալսարանը ավարտեցի Բեռլինի, իսկ դրանց հետո ես գնացի Փարիզ, որտեղ նորից սկսեցի վերականգնել իմ վոկալը, արդեն նոր ձայնով, որտև հասունանում է ձայնը, ձևափոխվում է լրիվ, ես սոպրանոյից դարա մեծ սոպրանոմ, և հիմա այստեղ ուղղակի վայելում եմ այդ հնարավորությունները, որ կարելի է տաղանդավոր մարդկանց հետ, երիտասարդների հետ ստեղծագործել և շարունակել ռազմվիվացը, որովհետև դա երբեք կանգ չի առնում։ Ֆեյսբուքի ձեր վերջին գրառումը մեր եթերին հյուր լինելու անոնսներ ռուսերենով, դա ճիշտ է, թե մենք նշել էիք, որ մի քիչ տանջվելով հայերեն եք խոսելու և ձեր կենսագրությունը հաշվի առնելով, ինձ հետաքրքրում է, դուք ինչ լեզվով եք մտածում, ռուսերեն։ Ես մտածում եմ հիմնականում ռուսերենով, բայց տեղա իհարկե, բայց նախապատրաստման իմ ժամանակ, այս ամբողջ օրը ես դիալոգներ եմ վարել իմ հետ, հայերենով։ Հայերու արջև ինքը դիսերը։ Այո, մտքերում։ Ընդհանրապես դա իմ մեթոդն է, որովհետև ամեն մի երկիր ասենք գնալու համար, ասենք եթե ես գիտեմ, ես գնալու եմ մայստեր կլասի Իտալիա, դա լեմ ես շատ արել Միլան, դա իմ սիրելի քաղաքն է Իտալիայում։ Ես հանում եմ որևէ կուրս կամ գիրք եմ կարդում, որպեսի արթնացնեմ իմ մոզգի մեջ, այդ լեզվով, այո, պասիվ դրված բառապաշարը, և արթնացնել, և վերել դա ակտիվ, այդ դա այսպիսի մեթոդներ է։ Այս մշակութային հողուբոհի խառնաշփոթության մեջ տարբեր երկրների կարելի ասել, ինչպես ինքները ձեզ վերագտակ հայկական մշակույթում։ Գիտեք, դա ես ձեզ կասեմ,
շատ բարդ պրոցես էր, որովհետև ես ապրեցի տարբեր հիասթափություններ։ Գերմանիա գնալուց ես իհարկե հավատում էի, որ շատ ավելի հեշտ ու հասարակ կլինի, և որ ես կսիրահարվեմ այդ երկրին, և կձուվեմ այդ երկրի հետ, բայց գալով Գերմանիա և սկսելով, մտնելով այդ առօրյայի մեջ, ես հայտնաբերեցի իմ համար, որ կան բազմաթիվ մոմենտներ և բաներ, որոնք ես ուղղակի չեմ ընդունում, ինձ դուր չի գալիս, տոչկա։ Մշակութային ասպարեզում, թե առօրյայի կյանքին վերա։ Սոցիալ, մշակութային, ոչ թե ինչ-որ խորը մոմենտներ, ոչ թե ինչ-որ ռադիկալ, ես ընդհանրապես շատ սիրում եմ և ընդունում եմ գերմանական մշակույթը, և ինքս եմ սնվել դրանով, ես մեծացել եմ, հասունացել եմ հենց Գերմանիայում, այսինքն գնալով Անգլիա, Ֆրանսիա, Իտալիա, ես նայում եմ գերմանացու աչքերով, պերսպեկտիվայից, այսպես ասած, քանի որ այնտեղ եմ մեծացել, կիսով չափ։ Ես մեկնեցի 25 տարեկան հասակում, և մեր ժամանակ 25 տարեկանը դեռ երիտասարդ, ես ամեն դեպքում շատ նաիվ էի, շատ տանը մեծացած երեխան, ես իրոք հանդիպեցի բաներին, որոնք համ հետաքրքրում էին, մոտիվացնում էին, չելենջ էին իմ համար, համ ինչ-որ կար ռազդրաժենիա, և ես սկսում էի փնտրել ինձ, պայքարել այդ քայլաներ կամ պայքարել, ուբշում այդ այդ մոմենտներ, ես կասեի Գերմանիան մեզ շատ սիրում է և գնահատում է, և մի քիչ վախենում են նրանք ռուսներից, այսպես ասած, այդ մեծ տարածությունից, որտեղ որ մարդիկ բավականին կրթված են և բավականին առողջ են, որտեղ այնտեղ արդեն Զապդնի Եվրոպի պրոցեսները արդեն շատ ավելի խորն են, այդ անձի մեկուսացումը, կապիտալիզմը, այդ պայքարը, առօրյայի և այլը, մենք շատ ավելի լավ դրության մեջ ենք այդ իմաստով, և սովոր ենք մենք հանգիստ ապրել, վայելել կյանքը, շփումը և այլ, այդ ամեն շատ ավելի դժվար է Գերմանիա մտանում, և դրա համար իրանք ունեն այսպես ասած resentment, անգլերենով ասած, իրանք տարբեր խառը զգացմունքներով են մեզ ընդունում, և իհարկե մենք իրանց համար շատ մեծ կոնկուրենցիա ենք, բայց նրանք մեզ հարգում են շատ և հնարավորություն են տալիս, և ես գտնում եմ, որ Արևմտյան Եվրոպան շատ զարգացած է և շատ generous, այ հայերենով բառը ես չի գիտեմ, ընդհանրական, նիետ, վիլիկադուշնեի, այսինքն մեծահոգի, մեծահոգի, այո, մեծահոգի է, էն իմաստով, որ նրանք մեզ ընդունում են և կրթություն է տալիս, և տալիս են այդ ամբողջ հնարավորությունները, շատ մարդկային, շատ ազնիվ վերաբերմունքով մեր նկատմամբ, բայց իհարկե իրանք հասկանում են, որ մեծացնում են իրենց կոնկուրենտի հաստորեն։ Դե ես խոսում եմ ընդհանուր բաներից, սոցիալական, եթե վերցնել արվեստի ասպարեզը, արվեստի ոլորտը, մենք իրանց ուղղակի հարկավոր ենք, որովհետև Արևմտյան Եվրոպայում չկա երաժշտական դպրոցների այդ սիստեման, որը որ և հնարավորություն է տալիս այդքան բարձր որակի մասնագետներ ստանալ վերջում, այնպես որ դա պետք է լինի համագործակցություն, և ես իմ դերը տեսնում եմ նրանում, այսինքն նամանավանդ Գերմանիայում գտնվելիս, այս փոխանակումը դարձնել հաճելի, մատչելի, ես պատրաստ եմ միշտ իրենց բացատրել, իրենց հետ դիալոգի մեջ մտնել, դա շատ կարևոր է։ Եվ հունիսի 30-ին ևս մեկ համերգ է սպասվում, այդ մասին էլ շատ կարճմ ես տեղեկացրեք։ Հաճույքով, այդտեղ ես դա վոկալ համերգ է լինելու, մենք 4 արվեստագետ ենք մեմի վրա, մեր հրաշալի դաշնակահարը Ռուզաննա Խազապետյանը, որը այս տարի ավարտեց պետական կոնսերվատորիա Երևանի, և ի դեպ ասեմ ես նրա հետ ծանոթացա կոնկուրսի մասնակցելիս, մենք
գրավեցինք երրորդ տեղը, գող մնացի, ինտերնետային կոնկուրս էր դա, իսկ COVID-ի ժամանակ միայն այդպես էր հնարավոր։ Ես երգելու եմ մեծո սոպրանոյի արիաներ և Արսեն Գևորգյանը, որը օպերայում արդեն որպես երիտասարդ բարիտոն ժամանակ առ ժամանակ դերեր է ստանում, հրաշալի բարիտոն է, իդեպ ասեմ, նրա հետ երկու դուետ և առանձին արիաներ և մենք հրավիրել ենք Դյութակահարի, որը մեզ մեզ հետ կմասնակցի համերգին։ Անաստասիա, անչափ շնորհակալ ենք, որ մեզ հետ էիք, ձեզ մաղթում ենք բազմաժանր բեմելներ, բազում ձեռքբերումներ և հենց այսօրվա համերգին էլ հաջողություն ձեր մասնակցությանը։ Շնորհակալ եմ։ Այս պահին դիտում ենք գովազդ, որից հետո հյուրընկալելու ենք մեր հաջորդ հետաքրքիր հյուրերին։